Տավուշի թեմի մանկապատանեկան երգչախումբը Լեհաստանում մասնակցել է երաժշտական միջազգային բաց փառատոնի։ Հայաստանից, Իսպանիայից, Լեհաստանից, Սլովակիայից ժամանած մանկապատանեկան տասնյակ կոլեկտիվների հետ Տավուշցի երեխաները մեկ շաբաթ շարունակ հանդես են եկել համատեղ համերգներով մասնակցել քաղաքային փառատոների։ Ծրագրի մասնակիցների համար կազմակերպվել են էքսկուրսիաներ Չեցին քաղաքում և նրա սահմաններից դուրս։ Մասնակիցները բարեգործական համերգով հանդես են եկել թանգարաններում, ծերանոցում և երեխաների խնամքի կենտրոնում։ Երևանից մեկնեցինք Վիեննա, Վիեննայից Բեռլին, Բեռլինից Լեհաստանի Շեցին քաղաքը։ Տավուշի թեմի մանկապատանեկան երգչախմբի հիմնադիր գեղարվեստական ղեկավար Քրիստինե Շերոյանի խոսքով այս ուղևորությունը շատ տպավորիչ և աննախադեպ է եղել բոլոր առումներով։ Նախ աշխարհով մեկ պանդեմիայի պայմաններում մանկական կոլեկտիվի գործուղում կազմակերպելն է շատ բարդ եղել։ Բացի դրանից, Տավուշցի երեխաներից շատերի համար սա օթանավով առաջին ուղևորությունն էր։ Նրանք իրենց համար բացահայտել են նոր երկիր, շփվել եվրոպացի հասակակիցների հետ, ելույթներ ունեցել օտարալեզու հանդիսատեսի առջև։ Անհնարին բան էր Հայաստանի խումբը, որ հասել էր և բոլորը այսպես շատ հիացած, ուրախացած, որ մենք կարողացան գալ, իսկ Եվրոպայի մեջ անգամ խնդիրներ կային, որ Եվրոպայից տարբեր երկրներից չկարողացան կային խմբեր, որ չէին եկել, եկել էին Իսպանիայից, Սլովակիայից, Լեհաստանից նաև հենց խմբեր կային, որ մասնակից էին։ Երեխաները ապրում էին կեցությունը, այսպես էր ճամբարային coral camp էր, հա, իրանք այդպես են անվանում, երգչախմբային ճամբարներ էր, այսինքն սիրուն մի պանսիոնատում, իրենք շփվում էին Իսպանիայի խմբի հետ, Լեհաստանի խմբի հետ, երեկոները երգով, պարով, խաղերով, ամենքը ինչ-որ բան նաև նոր բան սովորած։ Տավուշի թեմի մանկապատանեկան երգչախմբի համար կրկնակի հիշարժան էր Երևան, Վիեննա, Բեռլին, Շչեցին ճանապարհորդությունը։ 6 տարի առաջ, հոկտեմբերյան հենց այս օրերին է հիմնադրվել իրենց կոլեկտիվը։ Հայ երգչախմբային դիրիժորների ասոցիացիայի նախագահ Քրիստինե Շերոյանը Տավուշի թեմի առաջնորդ Բագրատ Սրբազանի հրավերով գնացել է Իջևան, ծանոթացել և մեկ ընդմիշտ կապվել Տավուշցի փոքրիկ երգիչների հետ։ Մանկական պարզ ու անմիջական երգեցողությունը, երեխաների նոր բան սովորելու պատրաստակամությունը, նաև Տավուշյան ջերմ ու հյուրընկալ միջավայրը միանգամից գրավել են Քրիստինե Շերոյանին։ Այժմ երգչախմբային գործունեության իր բազմաթիվ ծրագրերի մեջ մշտապես ուշադրության առանցքում է պահում թեմի մանկապատանեկան երգչախումբը և իր սաներից յուրաքանչյուրին։ Կարևոր է նաև մեր մարզերում, տարածաշրջաններում գործող խմբերը, երաժշտախմբերը, արվեստը, մշակույթը, իրենք են ապրեցնողը։ Մայրաքաղաքով չի միայն, որ մենք պետք է հպարտանանք, որովհետև ահռելի աշխատանք են անում մարզերում, և այսպես երգչախումբը մեզ համար աչքի լույսի պես այսպես պահում ենք։ Երկու 2015-ին թեմում ձևավորված փոքրիկ կոլեկտիվն այսօր երկու լիարժեք կազմով է հանդես գալիս, մինչև 10 տարեկանների և 10-ից 17 տարեկանների խմբերում տասնյակ երեխաներ ծանոթանում են հայ և համաշխարհային խմբերգային երաժշտությանը։ Երգչախումբն առաջիկայում մեծ համերգ է նախատեսում հիմնադրման 6-ամյակի կապակցությամբ։ Գեղարվեստական ղեկավարի խոսքով համերգային ծրագրում իրենց հիմնական երգացանկից բացի կներառեն նաև նոր ստեղծագործություններ։ Լիաննա Չիչակյան, Վրամխան Ամիրյան, Եկեղեցական Կյանք։